Այս քրքը ջացող փոքրիկը Հայկ Ներսեսյանն է։ Նրա փայլփլուն աչքերին նայելիս դժվար է պատկերացնել, որ դեռ մի քանի տարի առաջ Երևանյան ծնարաններից մեկում բժիշկները նրան ապրելու որևէ հույս չէին տալիս։ Մորն էլ ասացին, թե երեխայի փոխարեն միայն պտուղ է լույս աշխարհեկել։ Պատկերացրեք այդ տեսարանը, ներկաների զարմանքը, երբ մեկ էր այդ պտուղը սկսում է լաց լինել։ Ծանոթացեք այս պայծառ և ուժեղ կնոջ հետ, պայծառ Ներսեսյանն է, Հայկի մայրը։ Երբ բժիշկներն ասում են նրան, որ Հայկը մանկական ուղեղային կաթվածի բարդ Հայաստանում չբուժվող տարատեսակով է տարապում, նա հասկանում է, որ կյանքի ամենամեծ պայքարը սկսված է։ «Հրաժարվեք փոքրիկից և հանգիստ ապրեք», ասում էին նրանք պայծառին, ում համար այդպիսի հորդորները դատարկ աղմուկ էին միայն։ «Մենք միասին մեծ ճանապարհ ունենք անցնելու», ասում է նա, որդու աչքերի մեջ նայելիս, և նրա ձեռքը բռնած սկսում է նայել ապագային։ Նրանց առջևում մեծ փորձություններ էին սպասվում։ Հայաստանյան բժշկությունը ունակ չէր լուծելու Հայկի խնդիրը։ Միացյալ Նահանգներում և Եվրոպայում են գտնվում այն կլինիկաները, որոնք կարող էին Հայկին լիարժեք ապրելու հնարավորություն տալ։ Դրանցում վիրահատվելու և վերականգնողական բուժում ստանալու համար աստղաբախշական գումարներ էին անհրաժեշտ։ Միայնակ մնացած պայծառին օգնության են հասնում իր ընկերներն ու անծանոթ մարդիկ, գիշեր ու զոր, պայծառը լծվում է աշխարհի տարբեր ծայրերից համացանցի միջոցով լումալումա գումար հավաքելու գործին։ Շատ ափսոսում եմ, որ մեր Հայաստանի Հանրապետությունը հագեցած չի այն ամեն ինչով, որ շատ խնդիր ունեցող մարդկանց կարենա օգնի, և շատ եմ ափսոսում, որ մենք անընդհատ դուրս են գալիս մեր տնից, մեր երկրից։ Շատ ցանկալի կլիներ, որ երկիրն այնքան հզորանար, որ մենք մեր երկրում մեր ամեն ինչը անցնենք։ Հերթական վիրահատությունը Գերմանիայում է նախանշված հոկտեմբերի 5-ին, դրանից հետո Հայկը կկարողանա քայլել ինքնուրույն, սա պայծառ Ներսեսյանի մեծագույն երազանքն է։ Մենք արդեն 17 վիրահատություն արել ենք, անցել ենք Հայկի, բացի օրթոպեդիկ խնդիր ունեցող վիրահատություններից, մենք էլի վիրահատություններ ենք արել, քանի որ Հայկը անհասեր ծնվել, այդ պատճառով շատ խնդիրներ ունեինք, և ասեմ, որ մանկական ուղեղային կաթված, արդեն ես այդ բառը չեմ օգտագործում, Հայկի այդ դիագնոզն է դա, բայց ես էլ դա չեմ օգտագործում, որովհետև եթե ասում եմ, բոլորը զարման մնացում են, ինչի ինքը այդ ախտորոշումն ունի, նույնիսկ բժիշկները, որ տեսնում են էպիկրիզները, ասում են, այդ իրեն է վերաբերվում, իրեն մասին է, որտեվ շատ լավ Փառք Աստծո առաջընթաց ունենք։ Հիմա մենք արդեն ունենք օրթոպեդիկ խնդիրներ, վերադարձել ենք վերջերս Գերմանիայից, որ արել էինք 3 վիրահատություն, էլի ձախ կոնքի, ոտքի, ծնկի մասում, հատվածում, և էլի սպասվում է վիրահատություն, արդեն այն կարևորը, որ կոնքը կոնքած դրա զարգացած չէր լիարժեք ժամանակին չծնվելու պատճառով, այդ մեծ վիրահատությունները արդեն պլաստիկ լրիվ արված են, և հիմա մնում է վիրահատական միջամտումներ արդեն, որ մետաղական կոնստրուկցիաներ են դրված կոնքերին, ծնկին, այդ պիտի արդեն հանվի, ու ժամանակին պետք է ուշացնել, որ հետագայում դրանք խնդիրներ չառաջացնեն։ Պայծառ Ներսեսյանի խոսքերով հաղթահարել դժվարություններն իրեն հումորի զգացումն է օգնում։ Երբ խոչընդոտներին ժպիտով ես մոտենում, դրանց բացասական ուժը կոտրվում է, պայծառից սա նաև Հայկին է փոխանցվել։ Հայկը շատ պոզիտիվ, ուրախ, և ամենակարևորը արդեն այս տարիքում բոլորն են զգում, որ ինքը հումոր ունի, և կարծում եմ, երբ որ մարդը հումորի զգացում ունի, իր ապագան չի կարող վատ լինել։ Եվ գիտեք, այդ հումորի զգացումն էլ ինձ շատ հարցերում օգնում, այդ գումար հավաքելուց շատ դժվար է, բայց քանի որ դա վերաբերվում է երեխուն, պիտի ես ամեն ինչ անեմ, ես չպիտի ամաչեմ, չպիտի ասեմ չէ, ձեռք չեմ մեկնի, չեմ խնդրի, ես պիտի այդ ամեն ինչը անեմ, բայց նաև ես դրան նայում եմ, հումորով եմ վերաբերվում դրան, և այդ ավելի թեթև է լինում, այսինքն եթե Հայկը հումորի զգացողություն ունի, կյանքում կարծում եմ, որ թեթև լավ կյանք կունենա։
Հայկն արդեն 7 տարեկան է այս տարի առաջին դասարան է գնալու, տարերն ու թվերը գիտի, հայրենից բացի ազատ շփվում է գերմաներենով ու ռուսերենով, բայց առհպարտությամբ է նշում այն, որ իրենց հաջողվել է մի այնպիսի միջավայր ստեղծել, որում Հայկն իրեն հասարակության լի իրավ անդամ է զգում. Նշենք, որ միջազգային կազմակերպությունները պարբերաբար քննադատության են ենթարկում Հայաստանում հնաշարժողական խնդիր ունեցող մարդկանց հասարակության ինտեգրման խոչընդոտները, խտրական կամայական վերաբերմունքը սահմանափակ հնարավորություններով մարդկանց հանդեպ, նրանց համար տարրական պայմանների բացակայությունը խիստ մտահոգում է հաշմանդամների խնդիրներով զբաղվող տեղական հասարակական կազմակերպություններին, պայծառն ամեն բան անում է, որ Հայկը չբախվի այդ խնդիրներին։ Մենք որ բակ ենք դուրս գալիս կամ ուր գնում ենք, ես շատ ուրախ եմ, որ իմ երեխան շատ կյանքով լի է, ինքը երջանիկ է, ես հասել եմ դրան, որ ինքը կյանքում չհուսահատվի, որ ուրախ լինի և երբեք իրեն չտարբերի ինչ-որ ֆիզիկապես առողջ երեխաներից, քայլող երեխաներից, որովհետև չէի ուզի, որ ինքը ընկճված լիներ, վիզը թեքված, որ ինքը բակ չուզեր դուրս գար, որ շփվեր երեխեքի հետ, մարդկանց հետ հասարակություն մտներ։ Ես այս տարիների ընթացքում փառք Աստծո հասել եմ դրան, և ինձ շրջապատող մարդիկ են նաև վերաբերվել Հայկին այնպես, ինչպես լիարժեք անդամի, երբեք չեն նայել իրեն ինչպես հաշմանդամի։ Եվ ես կարծում եմ, որ մեր հաղթանակների գրավականներից մեկն էլ դա է, որ չենք հուսահատվում և ուղղակի մենք ունենք խնդիր, որի լուծման համար ցավոք սրտի գումարը անհրաժեշտ, ինչը մենք չունենք։ Եվ բարեբախտաբար Աստված բերում է մեր ճանապարհին այն մարդկանց, ովքեր մեզ օգնում են մեր նպատակին հասնելու համար։ Հայկն ու պայծառը այնպիսի խիզախությամբ են հաղթահարել իրենց բաժին ընկած խորթուբորդ ճանապարհը, որ առավել քան որևէ մեկն արժանի են երջանկության։ Գործի մեծ մասն արդեն արված է, ամենաբարդ փուլը հաջողությամբ հաղթահարված։ Առջևում վերջին հաղթանակն է, երբ Հայկը կկարողանա հենվել սեփական ոտքերի վրա և դրանցով կսլանա առաջ։Ձյուն է եկավ առաջի, շատ սիրուն, շատ մաքուր, այդպես, Աստծո պիտի անպայման Հայկին ճիշտ է, դժվար է ինձ բարձրացնել, իջեցնել է իրեն, որտեղ վերելակ չունենք, պիտի ինչքան էլ դժվար լինի, ցուրտա ձմեռա դժվար է, պիտի Հայկին դուրս հանեմ, որ Հայկն էլ տեսնի այդ ձյունը, Հայկն էլ երեխեքի հետ խաղա, Հայկն էլ իրեն լավ զգա։ Ու մենք դուրս եկանք բակ, ձնագնդիներ պատրաստեցինք, ձնեմարդ պատրաստեցինք, խաղացինք իրար հետ, երեխեքը եկան մոտեցան Հայկի հետ խաղացին, ու հետո տուն բարձրանալուց Հայկը ասեց, «Մամ», ասեց բանը, մի քանի տարի հետո ես էլ չէ իրանց հետ արդեն դրսում ծնեմարդ կպատրաստեմ, իհարկե կպատրաստի և շուտով Աստված առաջ»։ Ամերիկայի ձայն, Երևան։